Մինչև հերթական դատական նիստի մեկնարկը Ռոբերտ Քոչայանի աջակիցները դատարանի Բաքում ակցիա իրականացրին։ Նրանք ծափողջուններով ու ազգբանակ հաղթանակ վանկարկումներով դիմավորեցին պաշտպանության նախկին նախարար Սեյրան Օհանյանին։ Ազգբանակ հաղթանակ։ Շնորհակալ ենք, որ եստեղ եք, շնորհակալ ենք, որ մեր հետ եք, ոչ եք սպասելու։ Սպասելու ենք։ Ես գտնում եմ, որ մենք, չէ, մենք գնանք մեր գործին ամեն 3-7 օրը մենք այստեղ աշխատանքի ենք գալիս։ Ակցիայի մասնակիցները կարճ ժամանակով փակեցին Արշակունյաց պողոտան։ Արշակունյաց պողոտան մի քանի րոպե փակվելուց հետո քաղաքացիները վերադարձան դատարանի բակ։ Ռոբերտ Քոչայանի կրտսեր որդին Լևոն Քոչայանը եւ ակցիայի մասնակիցները արձագանքեցին 3 հանրապետության հրապարակում Նիկոլ Փաշինյանի մարտի 1-ը բացահայտված լինելու վերաբերյալ հայտարարություններին։ Վարչապետն ասել էր, որ մարտի 1-ի հանցագործության ֆոնը բացահայտված է։ Մարտի ցավալի այդ արտահայտությունները, թե իսկական ինքը միշտ ինչ-որ նոր բարերա հորինում, նոր ինչ-որ բաներա ուզում մցնի փաստացի քողարկելու այն, որ տարիներ շարունակ իրանք խափել են, ստել են մարդկանց, չէ, փաստորեն բոլոր սլակները ուղղելով շատ լավ գիտեք որ, ու մինչև հետ էլ խոստանում են, որ այ մենք կգանք իշխանության, մի քանի օրվա մեջ կբացահայտենք ամեն ինչ, ու քանի տարի անցավ տեսնում ենք երևի իր համախոհներին, հա, կամ զորով այդտեղ տարված մարդկանց, դե մի բան պետք է ասեր, հետո մի օր առաջ էլ փորձեց ինտրիգ մտցնի, որ ինչ-որ նոր բան կասի։ Մարտի 1-ի 5 պատվիրատուի շահառու հետևաբար Թուրքիան է եւ Թուրքիան էր, որ այդ հնարավորությունը ստացավ ունասնել հայոց բանակը, ունասնել հայոց պետականությունը եւ փաստացի ապացուցվեց, որ մարտի 1-ի հետևում կանգնած էր Թուրքիան։ Եմ մենք տեսանք, թե ինչ եղավ 2020 թվականին։ Նախկին փոխվարչապետ Արմեն Գևորգյանի դատարան չներկայանալու պատճառով մարտի 1-ի գործով դատական նիստը հետաձգվեց։ Գևորգյանի պաշտպանը տեղեկացրեց, որ իր պաշտպանյալի մոտ առողջական խնդիրները սկսվել են փետրվարի 28-ին, իսկ 3 բարձրացել է ջերմությունը։ Առավոտյան Գևորգյանը կորոնավիրուսի թեստ է հանձնել, որի արդյունքները կլինեն մի քանի ժամ հետո, ասաց պաշտպան Ալեքսանյանը։ Մեղադրող Գևորգ Բաղդասարյանը կասկածի տակ դրեց պաշտպանի խոսքերի ճշմարտացիությունը եւ դժգոհություն հայտնեց։ Էրիկ Ալեքսանյանն արձագանքեց դատախազին։ Ժամանակը հաստատում, թե ինքը պարոն Գևորգյանի կողմից ինքնա նպատակ չի արել։ Այս պատճառով ասում եմ, որ որևէ մեկը այդ հում Գևորգ Բաղդասարյանը ինքը խոսքերը չի կարող ունենալ կազմակերպել։ Պաշտպանը սրտնեղում է ու հաստարկ ներկայացնում, թե իր խոսքերին որևէ մեկը չի կարող կասկածել, ես եմ կասկածում։ Ես կասկածում եմ նախկինում եղած վարքագծի հիման վրա։ Կասկածում եմ, որովհետև ներկայացվում է կորոնավիրուսի թեստ հանձնելու վերաբերյալ հաստատուղ, թեստ յուրաքանչյուրը կարող է հանձնել ու դա ոչինչի մասին չի կարող խոսել, այդ թվում նաև նրա, ինչի մասին խոսում էր պաշտպանը։ Այս գործողությունները մեկ նպատակ ունեն՝ ձգձգել դատախնությունը, ինչը բնորոշ է պաշտպանական կողմին, ասաց դատախազ Բաղդասարյանը։ Նիստի ընթացքում պաշտպան Ալեքսանյանը ի պատասխան դատախազի հայտարարեց, թեստ հանձնելն ինքնանպատակ չի կարող լինել, թեստը հանձնվում է բժշկական ցուցումներով։ Հաջորդ դատական նիստը մարտի 9-ին է։ Արթուր Հակոբյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։